Ողջույն բոլորին, բարի գալուստ Թայկական խոհանոց, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք արտակարգ բացվող շերտավոր խմոր։ Այս շերտավոր խմորը ունիվերսալ խմոր է, քանի որ այս խմորով կարող եք թխել արտակարգ գաթաներ, խաչապուրի, փախլավա, գլանակներ, ինչպես նաև Նապոլեոն։ Տեսայնութի վերջում միասին կպատրաստենք նաև հայկական ավանդական գաթա, այնպես որ տեսայնութը դիտեք մինչև վերջ և իհարկե չմոռանաք նաև հավանել տեսայնութը։ Շերտավոր խմոր պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ 1 լիտրանոց տարայի մեջ լցնում ենք 1 լիտրից մի փոքր պակաս գոլ ջուր։ Վրան լցնում ենք 4 ճաշի գդալ խնձորի քացախ։ Ավելացնում ենք 1 ոչլիքը թեյի գդալ կիտրոնի աղ և 1 թեյի գդալ աղ։ Որպեսզի արտակարգ բացվող շերտավոր խմոր ստանանք, ավելացնում ենք նաև 4 ճաշի գդալ օղի։ Բարեկամներ, շերտավոր խմորի մեջ երբեք չավելացնեք տնական օղի, ավելացրեք միայն գործարանային արտադրության օղի։ Շերտավոր խմորի մեջ տնական օղի ավելացնելու դեպքում խմորից յուրահատուկ հոտ է գալիս, և այդ հոտը պահպանվում է նույնիսկ թխելուց հետո։ Բաղադրիչները մի լավ խառնում ենք, որպեսզի աղը և կիտրոնի աղը լուծվի և մի կողմ ենք դնում։ Կոտրում ենք 4-ով, վրան ավելացնում ենք 4 ճաշի գդալ ձետ։ Ավելացնում ենք նաև ջրով պատրաստված զանգվածը։ Հաց բաղադրիչները մի լավ խառնում ենք և մի կողմ ենք դնում։ Շերտավոր խմորը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 2 կիլոգրամ թխվածքի համար նախատեսված այլյուր։ 2 կիլոգրամ այլյուրից 1 բաժակ այլյուր ենք վերցնում և մի կողմ ենք դնում, այն կօգտագործեն գնդերը բացելու ժամանակ։ Իսկ մնացած 1 կիլոգրամ 800 գրամ այլյուրով պատրաստում ենք խմորը։ Այլյուրը պարտադիր մաղում ենք, որպեսզի այն հագեցնենք թթվածնով, այն կօգնի, որպեսզի մեր շերտավոր խմորը արտակարգ ստացվի։ Սկզբից խմորը խառնում ենք փայտե գդալի օգնությամբ։ Երբ խառնել է դժվարանա, խմորը կտեղափոխենք աշխատանքային սեղանի վրա։ Հարգելիներ, այս հայկական խոհանոց ալիքում կան շերտավոր խմորի պատրաստման 6-ից 8 բաղադրատոմս։ Բաղադրատոմսերի հղումները կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Իմ ներկայացրած շերտավոր խմորի բոլոր բաղադրատոմսերը իդեալական են ստացվում, այնպես որ խորհուրդ եմ տալիս հերթով փորձել և գտնել ձեզ հարմար տարբերակը։ Խմորը աշխատանքային սեղանի վրա տեղափոխելուց հետո հունցում ենք ձեռքերով 2-ից 3 րոպե։ Այդ ընթացքում անհրաժեշտության դեպքում ավելացրեք այլյուր։ Խմորը հունցելուց հետո պետք է ստանանք ձեռքերին կպչող փափուկ խմոր, ահա այսպիսին։ Խմորը պետք է հարվածենք սեղանին մոտ 100 անգամ։ Խմորը 100 անգամ սեղանին խփելուց հետո պետք է ստանանք ձեռքերին չկպչող շատ փափուկ էլաստիկ խմոր, որի հետ շատ հեշտ է աշխատել։ Խմորը սեղանին հարվածելու այս պրոցեսը բավականին հոգնեցնող է, քանի որ խմորը կշռում է 3 կիլոգրամից ավելի։ Հարվածելու ընթացքում կնկատեք, որ խմորը փոխում է իր տեսքը և այլևս ձեռքերին չի կպչում։ Որքան ջանասիրաբար կատարեք այս պրոցեսը, այնքան շերտավոր խմոր արտակարգ կստացվի։ Կարող եք դիմել նաև տան անդամների օգնությանը։ Խմորը 100 անգամ սեղանին հարվածելուց հետո տեսեք, թե ինչպիսի տեսք պետք է ունենա։ Այն ձեռքերին ընդհանրապես չի կպչում։ Կախված ընտանիքի անդամների քանակից խմորը կարող եք բաժանել 6-ից 8 գնդերի, ես բաժանում եմ 6 մասի։ Եթե խմորը բաժանում եք 8 հավասար գնդերի, ապա յուրաքանչյուր գնդի մեջ պետք է դնեք 125 գրամ մարգարին։ Եթե խմորը բաժանում եք 6 հավասար գնդերի, ապա այս դեպքում յուրաքանչյուր գնդի մեջ պետք է դնեք 165 գրամ մարգարին։ Բաղադրատոմսի մեջ օգտագործվում է 1 կիլոգրամ մարգարին։ Խմորը գնդում ենք, դնում ենք սառնարան և թողնում ենք հանգստանա մոտ կես ժամ։ Խմորը 6 գնդերի բաժանելու դեպքում յուրաքանչյուր գունդ կշռում է 510-ից 530 գրամ։ 8 գնդերի բաժանելու դեպքում յուրաքանչյուր գունդ կշռում է 380-ից 390 գրամ։ Գնդերը դնում եմ սկուտեղի վրա և անց եմ կացնում պոլիեթիլենային տոպրակ և դնում եմ սառնարան։ Շերտավոր խմորներ պատրաստելիս ես հիմնականում օգտագործում եմ կաթնային մարգարին։ 3 մարգարինը մեջ տեղից կիսում ենք, իսկ 4-րդ մարգարինը բաժանում ենք 6 հավասար մասերի։ Աշխատանքային սեղանի վրա մի փոքր այլուր ենք ցանում և գրտնակում ենք առաջին գունդը։
Բացած գնդի մեջ տեղում դնում ենք 165 գրամ մարգարին և ծայրերը առաջ ենք բերում։ Չնայած որ գունդը բացում ենք առաջին անգամ, տեսեք թե որքան փուչիկներով ճճտան խմոր է ստացվել։ Խմորի ծայրերը վրա ենք բերում և այսպես կրտնակում ենք բոլոր 6 գնդերը։ Մարգարինը գնդերի մեջ դնելուց հետո գնդերը դնում ենք սառնարան և թողնում ենք հանգստանան մոտ 1 ժամ։ Այնուհետև հանում ենք և կրտնակում ենք 3 անգամ։ Յուրաքանչյուր անգամ գնդերը բացել փակելուց հետո գնդերը պետք է դնել սառնարան 1 ժամ։ Ես ցույց կտամ, թե ինչպես են կրտնակում առաջին անգամ, այդպես պետք է կրտնակենք երկրորդ և երրորդ անգամները։ Հարգելին է, գնդերը պարտադիր թողեք հանգստանան, այդ դեպքում գնդերը շատ հեշտությամբ կարելի է բացել և քիչ ջանք գործադրել։ Աշխատանքային սեղանի վրա մի փոքր այլ ուր ենք ցանում և գունդը բացում ենք առաջին անգամ։ Գնդերը բացեք, որքան հնարավոր է բարակ, որպեսզի խմորը թխվելուց հետո շերտերը արտահայտիչ Երևան։ Տեսեք, թե որքան փուչիկներ կան, դրանք վկայում են այն մասին, որ շերտավոր խմորը շատ ճիշտ է պատրաստված։ Շերտավոր խմորը մեզ բացելուց հետո այն ծալում ենք 4 տակ, ահա այսպես։ Այսպես բացում և փակում ենք երկրորդ և երրորդ անգամ։ Հարգելին է, այս բաղադրատոմսով շերտավոր խմոր պատրաստելուց հետո խնդրում եմ մեկնաբանությունների բաժնում կիսվեք ձեր կարծիքներով, դա ինձ համար շատ կարևոր է։ 3 անգամ գնդերը բացել փակելուց հետո գնդերը ունեն ահա այսպիսի տեսք։ Իսկ հիմա ժամանակն է այս խմորով միասին թխենք հայկական ավանդական գաթա։ Հարգելին է, հայկական խոհանոցալիքում կգտնեք յուղով, ձեթով և կարաքով պատրաստվող խորիզի բաղադրատոմսեր։ Բաղադրատոմսերի հղումները ևս կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Գրտնակում ենք շերտավոր խմորը, որքան հնարավոր է երկար և բարակ։ Ինձ մոտ բացած գունդը 65 սանտիմետր երկարություն ունի։ Ավելացնում ենք խորիզը և մի փոքր գրտնակում ենք, որպեսզի խորիզը թխվելու ընթացքում շերտերից դուրս չգա։ Երկարությամբ ծայրից այսպես փաթաթում ենք, այնուհետև գրտնակում։ Որպեսզի գաթաները կարմրաթուժ և ախորժելի ստացվեն, գաթաների վրա կսում ենք 1 ձվի դեղնուց։ Այս մեծ գնդից ստացվում է 16-ից 18 կտոր գաթա։ Ձվի դեղնուցը կսելուց հետո այսպես շեղակի կտրտում ենք։ Գաթաները տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ և թխում ենք նախապես տաքացված ջեռոցում 220 աստիճան ցելսիուս ջերմաստիճանում, մինչև գեղեցիկ կարմրեն։ Շերտավոր խմորով փխրուն և իդեալական համեղ գաթաները արդեն պատրաստ են։ Իսկապես շերտավոր խմորի արտակարգ բաղադրատոմս է, դուք էլ պատրաստեք այս տարբերակով, եղեք առողջ և օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։